Առաջին եթերում Հարցազրույցն է։ Հայտնի են 2011 թվականի հոկտեմբերին Հայաստանում անցկացված մարտահամարի նախնական արդյունքները, իհարկե հիմք ընդունելով 2001 թվականի վերջին մարտահամարը։ Վերջնական պատկերը պարզ կլինի ավելի ուշ, բայց նախնական տվյալները վկայում են արդեն Հայաստանի ժողովրդագրական պատկերում որոշ միտումների մասին։ Իմ զրուցակիցներն են այսօր ազգային վիճակագրական ծառայության մարտահամարի և ժողովրդագրության բաժնի պետ Կարինե Գույումջյանը, բարև ձեզ, և ազգագրագետ Մխիթար Գաբրելյանը, բարև ձեզ, Մխիթար։ Նախ վերադառնալով հոկտեմբեր, մարտահամարը ինչպես անցկացվեց, ինչ է դուրս մնաց և իր առջև դրած գլխավոր խնդիրը կատարեց, թե ոչ մարտահամարը։ Շատ կարճ խնդրում եմ։ Ուրեմն, մարտահամարը անցկացվեց ինչպես նախատեսված ծրագրավորված էր իր բոլոր հիմնական փուլերով, ինչպես որ պլանավորվել էր, ուրեմն ընթացքը հավաքագրում է ամեն ինչը իր նախատեսված փուլով, ես կարծում եմ, որ շատ մոտ ժամանակներում մենք առիթ կունենանք ասելու, թե հավաքագրված տեղեկատվությունը ինչ ծավալներով, ինչ չափով և ինչպիսի արդյունքների են հասցրել, իսկ այս պահին մենք ամփոփել ենք 2011 թվականի ընթացիկ վիճակագրությունը ժողովրդագրական իրավիճակի և մնակշան թվականակի ցուցանիշը, որը դեռևս վարում ենք 2001 թվականի մարտահամարի հիմքով և նորացնում բնական և մեխանիկական տեղաշարժերի արդյունքով։ Եվ ըստ այդմ 3 միլիոն 200 Եվ ըստ այդմ 3 274 300 Հայաստանի Հանրապետության մշտական բնակչության թվականակի ցուցանիշը 2012 թվականի տարեսկզբի դրությամբ։ Մարտահամարի գլխավոր խնդիրը վերհիշենք, փակ դռները, երբ դժվարությամբ էին հաշվարարները կարողանում բացահայտել այն մարդկանց, ովքեր ապրում են, բայց դռները չեն բացում, այդ խնդիրը ի վերջո ինչպես հանգուցալուցվեց։ Այդ խնդրի հանգուցալուցման տարբեր եղանակներ կիրառվեցին և վարչական հնարավորությունները օգտագործվեց, ինչպես մարտահամարի մեթոդաբանությունը դա նախատեսել էր, և կիրառվեցին ուրեմն ոստիկանների օգնությամբ և անձնագրային բաժնի եղած տվյալների կիրառումով և որտեղ որ կային համատիրություններում հնարավոր տեղեկատվություն, մի հատվածի ուրեմն լուծումը եղավ նաև մարտահամարի մեթոդաբանությամբ նախատեսված ուրեմն մեկից ավելի բնակարաններ ունեցողների վերաբերյալ լրացված վերահսկիչ փաստաթղթերի միջոցով, այսինքն մարտահամարը ինքը բոլոր գործառույթները նախատեսում է, թե ինչպես նման պարագայում այդ հարցերի լուծումը պիտի տալ։ Պարոն Գաբրելյան, դուք հաշվարվել եք, թե ոչ այս մարտահամարը։ Ցավոք ստի ոչ։ Ահա, Գաբրելյան, Մխիթարը դուրս է մնացել մարտահամարից, շատ կլինեն նմանատիպ, ես կարծում եմ, որ պարոն Գաբրելյանը ցավոք ինձ համար, որովհետև մարտահամարի կազմակերպման ուրեմն վարչությունը ամեն ինչ ամեն ջան գործադրեց, որպեսի բոլոր այն քաղաքացիներով, ովքեր որ չեն հաշվարել իրենց մասին իմացան, ես ցավում եմ, որ պարոն Գաբրելյանը այդ մասին մեզ չի տեղեկացել, բայց վստահեցնում եմ, որ մինիմալ տեղեկատվությունը պարոն Գաբրելյանի վերաբերյալ անպայման մենք ստացել ենք ուրեմն այն աղբյուրներից, որ ես նախապես արդեն նշեցի։ Ուղղակի ավելի մանրամասներ Գաբրելյանը ինքն էլ չգիտի, որ հաշվարվել է։ Իհարկե, մենք ուղղակի անձնական հարցազրույցի միջոցով ուրեմն ավելի լիարժեք են լինում հավաքագրված տեղեկատվությունը։ Եթե գնահատենք արդեն ժողովրդագրական պատկերը գնահատելիս տեղի ունեցած մարտահամարը, ինչ պետք է առանձնացնել այստեղ, ինչն է մեզ ավելի շատ հուզում կամ ուրախացնում։ Ուրախացնում է առաջին հերթին, կարծում եմ Տիկին Գույումջյանն էլ շատ լավ հիշում է, գուցե ինձնից ավել լավ, որ վերջապես մենք կարողացանք ըստ էության վերականգնել կանոնավոր մարտահամարների այն փորձառությունը, որ ունենք դերևս խորհրդային շրջանում, որտեղ չմոռանանք, որ ԽՍՀՄ վերջին մարտահամարից հետո բավականին մեծ ուշացումով մենք կարողացանք մեր հերթական նորմալ մարտահամարը կազմակերպել, այսինքն սոսկ փաստը, որ մենք հերթական անգամ կարողանում ենք վերականգնել այդ կանոնավոր մարտահամարների ավանդույթը, ինքը ուրախալի է։
Իհարկե, դերևս արդյունքների ամփոփումից հետո կարծում եմ պարզ կլինեն այն ժողովրդագրական հիմնական ցուցանիշների տեղաշարժերը, որոնք մենք ունենք միջմարտահամարային կամ ունեցել ենք միջմարտահամարային միջակայքում, բայց որպես գուցե նաև ավելի շատ որակական հետազոտություններին նախապատվություն տվող մասնակից, ես համոզված եմ, որ վերջնական տվյալների հրատարակումից հետո անպայման լինելու է քննադատություն, ինչպես բոլոր մարտահամարներից հետո անպայման լինելու է թերահավատություն, որովհետև ցավոք սրտի նաև գիտական վերլուծական դաշտում շատ հաճախ հստակ չեմ պատկերացում այն խնդիրները, որ լուծում են մարտահամարը կամ որոնք լուծելու նպատակով մարտահամարը։ Մարտահամարը մեծ հաշվով, նո ասենք այսպես ստոպ կադրի տարբերակով փորձում է տվյալ պահին ֆիքսել երկրում արկա կամ ասենք այսպես բնակության թիվը եւ ստանալ բնակության սոցիալ ժողովրդագրական պատկերը այն պարամետրերով, որոնք պետությունը, իշխանությունները, կառավարությունը կարևոր են համարում տվյալ պահին ունենալու եւ հետագայում դրանք ծառայեցնում են որպես գործիք եւ կոնկրետ քաղաքականությունների եւ ոլորտային քաղաքականությունների նախագծման եւ պլանավորման համար։ Ես հակված չեմ կարծել, որ ամեն ինչ անթերի է, մանավանդ որ փորձագիտական դաշտում հատկապես գոնե վերջին երկու տասնամյակներում չափազանց լուրջ վերապահումներ են եղել Հայաստանի Հանրապետության բնակության թվաքանակի հետ կապված, մշտական եւ արկա բնակության թվաքանակի հետ կապված, եւ կարծում եմ, որ առաջիկա ամիսներին թեական մոտեցումները ավելի խստանալու են, ավելի խորանալու են, որովհետեւ երկիրը թեղակոխում է նաեւ նախընտրական շրջան, եւ այստեղ քննարկումները, գուցե նաեւ շահարկումները կապված հայտարարված թվերի հետ մշտական եւ արկա բնակության բնականաբար լինելու են, ինչպես եղել են միշտ։ Ես այդ թիվն էի փնտրում, 43820-ով ավելի եղել, քան մուտքը Հայաստան։ Մխիթարի ասածը այս թվին է վերաբերում։ Դուք սահմանահատումների մասին եք ասում, Մխիթարը նշում էր արկա և մշտական բնակության թվաքանակի մասին, որը մարտահամարի արդյունքներով է ստացվում, արկան այդ, ինչպես նշեց Մխիթարը, ստոպ կադրի եղանակով այդ պահին Հանրապետությունում արկա բնակչությունն է, ներառյալ ժամանակավորապես մինչև 1 տարի ժամկետով ուրեմն Հանրապետությունում գտնվողները, եւ մշտական բնակչությունը, որը ներառում է սովորաբար Հայաստանում բնակվողներին, ներառյալ մինչև 1 տարի ժամկետով բացակայողները։ Դրանք երկու ցուցանիշներ են, որոնք տարբեր նպատակներ են հետապնդում։ 2001-ի հիմքով մենք միայն հնարավորություն ենք ունեցել միջմարտահամարային ժամանակահատվածում նորացնել միայն մշտական բնակչության թվաքանակը, բայց հույս ունենք, որ այս հաջորդող երկրորդ 11 թվականի մարտահամարի արդյունքներով մեր հնարավորությունները մի քիչ ավելի կընդլայնվեն եւ մենք կարողանանք նաեւ արկա բնակչության թվականակի ցուցանիշը նորացնել։ Ես ձեզ ուզում եմ ուրախացնել, այսօր հաղորդագրություն ստացվեց, որ Վեդիում ծնվել է 11-րդ երեխան Մելքոնյանների ընտանիքում, շատ են այդպիսի ընտանիքները։ Կան այդպիսի ընտանիքներ, բայց ինչպես տեսնում եք, երրորդ եւ ավելի բարձր կարգի երեխաներ ունենալու ցուցանիշը մասնաբաժինը ընդհանուր ծնունդի թվականակում մոտ 15-16% է կազմում։ Ես այս օրինակը պատահաբար չբերեցի եւ չի առանձնացել դրա համար, այս 11-րդ երեխան ծնվել է սոցիալապես անապահով ընտանիքում։ Հիմա երբ հակառակ պատկերն ենք դիտարկում, այն ընտանիքները, բնակչության այն շերտը, որտեղ կեսամակարդակը անհամեմատ բարձր է, այստեղ երեխաների թիվը կտրուկ նվազում է ծնվում։ Ազգագրագետին լսենք նախ, ինչով է դա բացատրվում։ Ես այստեղ էլի կուզեի մի կարևոր վերապահում ենք անենք, այդ փոփոխությունը կամ փոփոխությունները, որոնց մասին մենք խոսում ենք, դրանք անկախության շրջանի փոփոխություններ չեն։ Բազմիցս առիթ եղել է նշելու, որ արդեն 1970-80-ական թվականներին, այսինքն դեռևս խորհրդային վերջին տարիներին, Հայաստանում ընտանիքի տիպի եւ ընտանիքներում երեխաների նախընտրելի թվի փոփոխությունը արդեն տեղի ունեցել էր։ Բազմազավակ ընտանիքը, հատկապես քաղաքային միջավայրում, արդեն երկու առավելագույնը 3 երեխա ունեցող ընտանիքի էր վերածվել։ Այլ խնդիր է, որ որոշակի կայունության պայմաններում, ես համոզված եմ, որ ԽՍՀՄ-ում այդ մոդելը, 2-3 երեխայի մոդելը ավելի երկար կյանք կունենար, քան ունեցավ անկախության տարիներին։ Սոցիալ-տնտեսական ճգնաժամը, զանգվածային արտագաղթը, բազմաթիվ այլ ցուցանիշներ, բարոյահոգեբանական մթնոլորտ եւ բազմաթիվ այլ ցուցանիշներ ցավոք սրտի Հայաստանում ստեղծել են բավականին ծանր ժողովրդագրական իրավիճակ։
սա ասում է ոչ միայն փորձագիտական դաշտը, սա հայտարարել է նաև կառավարությունը, որը գրեթե բոլոր ժողովրդական փաստաթղթերում, նաև պետական քաղաքական փաստաթղթերում այս իրողությունը ընդունում է։ Կառավարությունը ինքը հայտարարել է եւ շարունակում է հայտարարել, որ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում կա ժողովրդական բավականին խորը կգնաժամ, եւ քանի որ ես այսպես ժողովրդագետ չեմ, շատ նեղ մասնագիտական տերմինների հետևից չընկնելով, կարող եմ ընդհանրապես արձանագրել, որ այսօր մենք նույնիսկ պարզ վերարտադրություն չենք ապահովում Հայաստանի Հանրապետությունում արդեն տևական ժամանակահատված։ Գնողները ցավոք սրտի արդեն չեն վերարտադրում, գոնե ինքները իրենց ծնելության ընդհանուր գործակիցը 1000 բնակ չհաշվով նվազել է համապատասխանաբար 0.5 պրոմիլային կետով և կազմել 13.3%, կասեք, սա ինչ է նշանում։ 13.3 պրոմիլ, ուրեմն յուրաքանչյուր 2011 թվականի ընթացքում ծնվել են 43,447 կենդանի ծնված երեխաներ, ուրեմն այս հաշվարկը ընդհանուր առմամբ կարող է ոչինչ չասել, դրա համար այս ցուցանիշները հաշվարկում են երկրի բնակչության թվականակի հետ հարաբերելով, եւ այդ ցուցանիշը հաշվարկվում է 1000 բնակչի հաշվով, ասենք յուրաքանչյուր, դա նշանակում է, որ յուրաքանչյուր 1000 բնակչից մեր երկրի ծնված երեխաների թիվը կազմում են 13-ից մի քիչ ավելի, 13-ը։ Այստեղ էական չի քաղաքային եւ գյուղական բնակչության տարանջատում։ Տարանջատում կա, բայց ուրեմն այդքան մեծ չի, էական չի, ինչպես օրինակ 90-ական թվականներին էր գյուղական քաղաքային տարբերակումները։ Այստեղ գրեթե շատ քիչ են տարբերվում քաղաքային եւ գյուղական ուրեմն ծնելիության գործակիցները։ Նվազումը արձանագրվել է 10 թվականի համատությամբ, երբ որ մենք նույն ցուցանիշ ունենք 13.8% պրոմիլ յուրաքանչյուր 1000 բնակչի հաշվով, եւ ծնվել էր 44,825 երեխա, այսինքն 11-ին արձանագրվել է որոշակի նվազում։ 2011 թվականին Հայաստանում 9.6%-ով աճել է գրանցված ամուսնությունների թիվը եւ կազմել 19,706 դեպք, նախորդ տարի 6.4%-ով։ Այստեղ նկատելի աճ կա։ 6.4%-ով աճը ուրեմն ամուսնալուծություններին է։ Ահա, 3188 դեպք։ Այո, 3188 դեպք, այսինքն աճել են եւ ամուսնությունները, սակայն եթե գործակցի լեզվով խոսենք, ուրեմն յուրաքանչյուր 1000 բնակչի հաշվով գրանցված ամուսնությունների թիվը 6-ն են, իսկ ամուսնալուծություններինը 1-ը։ Օրինակ նախորդ տարում 10 թվականին դա եղել է 5.5 ամուսնությունների գործակիցը եւ ամուսնալուծություններինը 0.9։ Հիմա եթե ամուսնությունների թիվը աճել է, դա լավ միտում պիտի դիտել ընդհանուր ժողովրդական բան։ Ցանկացած դեպքում լավ միտում պետք է դիտել, բայց այստեղ ես կարծում եմ, որ մի ուրիշ գործոն են ազդում ամուսնությունների թվի աճին։ Հիշենք, որ հետերկրաշարժյան տարիներին մենք որոշակի կարճաժամկետ բում ունեցանք, երբ երկրաշարժի կորուստները փոխը 89, 90, 91 մինչև 93, երբ կորուստները փոխհատուցելու նպատակով ոչ միայն աղետի գոտու, այլ բազմաթիվ ընտանիքներում ծնվեցին հերթական երեխաներ, եւ եթե ժամանակավորորեն հաշվարկում ենք, գոնե աղջիկները արդեն ամուսնական տարիքի են, այսինքն այս դեպքում ոչ այնքան բնական գործընթացի, այլ որոշակի ժողովրդական թեկուս թեթև պայթյունով պայմանավորված իրողության հետևանքների հետ մենք նաև կարող է գործ ունենք։ Այստեղ պետք է նայել համենայն դեպս վիճակագրորեն եւ ժամանակագրորեն այդ իրողությունները կարծես թե համընկնում են։ Իսկ ինչ վերաբերում է ամուսնությունների թվի աճին, իհարկե դրական է, բայց այստեղ ես կարծում եմ, որ շատ ավելի ճիշտ կլինի, երբ թվական վիճակագրական տվյալներին մենք փորձենք տալ նաև որոշակի բովանդակային մեկնաբանություններ, որովհետև ասենք ինձ որպես ազգագրագետի հետաքրքրում են նաև բազմաթիվ այլ ցուցանիշներ, ամուսնության միջին տարիք, ամուսնական զույգի տարբերություններ, ընտանիքի պլանավորման հետ կապված բազմաթիվ իրողություններ, որոնք կարծում են, այդ փաստերը կարծեմ մարդահամարը պիտի ֆիքսեր։ Մարդահամարին ունենք մենք ամուսնությունն, այսինքն կարգավիճակի վերաբերյալ, եւ ծնելիության վերաբերյալ, քանի երեխա են ծնել կինը եւ նրանցից քանիսն են այս պահի դրության ողջ, այդ հնարավորություն կտա, ասենք ամբողջ սերունդների համար տարբեր տարիքային հասկանալ, թե ծնելիության ինչպիսի միտումներ են ունեցել, դրանք աճել են թե նվազել են այս կամ այն սերնդի կանանց համար։ Հիմա Տիկին Կոյում ջան,
այն նախնական տվյալները, որոնք կան ձեռքի տակ, դրանցով ինչ պիտի եզրակացնել մեր ամենանոր միտումը մարտահամարի հարուցած, որն է այստեղ, որի վրա պիտի շատ ուշադրություն սևեռել։ Ծնելությունը նշեցինք, ես դա այստեղ հատուկ առանձնացրել, ընդհանուր 3% անկում կա, ճիշտ է այդ տվյալը։ Ճիշտ է, այո։ Ուրեմն մենք ունենք նաև մահացության վերաբերյալ ցուցանիշներ, 0.4%-ի աճ ունենք նաև մահացության բացարձակ ցուցանիշում, սակայն գործակցի տեսանկյունից փոփոխություն չունենք, այսինքն մենք ունեցել ենք յուրաքանչյուր 1000 բնակչի հաշվով 8-6 մահ, այդ մակարդակը պահպանվել է նաև 2011 թվականին, այսինքն այդ առումով 0.4% աճը մահացության ցուցանիշում այդքան էական ազդեցություն չի ունեցել մահացության մակարդակի վրա, հաշվի առնելով այն հանգամանքը նաև, որ ասենք մահացության կառուցվածքում ուրեմն թեկուս 10 թվականի ցուցանիշներով ավելի քան 73%-ը կազմում են 63 եւ բարձր տարիքի անձիկ մահվան ցուցանիշում։ Մի խնդրի վրա էլ ուշադրություն դարձնենք, մարտահարմարը պիտի տա մի կարևոր հարցի պատասխան, որքանն են քաղաքում ապրում, որքանը գյուղում, չէ՞, սա կարծես թե ամենահեշտ որոշելի հարցն է, բայց այստեղից պիտի բխեցնել, թե հետագայում ինչ զարգացման տենդենսներ կարող է ունենալ Հայաստանի տնտեսությունը, ես ճիշտ եմ դիտարկում այս հարցը։ Այո, սա կարևոր խնդիրներից մեկն է, բայց գյուղական եւ քաղաքային բնակչության քիչ թե շատ կայուն հարաբերակցություն մենք ունենք, այստեղ լուրջ տեղաշարժեր չկան, 64-36 եւ կարծես թե վերջին 30 տարիներին էլ դինամիկան այսպես կտրուկ չի փոխվում, որպեսզի այստեղ մենք նոր ակնկալիքներ ունենանք։ Եթե չկա այստեղ։ Գիտեք, խնդիրը երկու կողմ ունի, սկզբունքորեն դա իմ դիտարկմամբ շատ վատ է, որովհետև ցավոք սրտի այսօր մենք ունենք գերկենտրոնացում բնակության Երևան քաղաքում, այդ տեսանկյունից միանշանակ վատ է, որովհետև դարձել ցավոք սրտի այսօր մեր հանրապետությունը, թող ներվի ինձ ասել, ռախիդ երեխայինը նման չափազանց մեծ գլխով եւ չափազանց թույլ մարմնով, այդ չափազանց մեծ գլուխը Երևանն է, որը դեռևս շարունակում է կլանել հատկապես երիտասարդության եւ հատկապես երիտասարդ աշխատուժը, այդ տեսանկյունից այսինքն առաջնային պիտի համարել Երևանը լիցքաթափել, առաջնային կարծում եմ առաջնային պետք է համարել Հայաստանում արդեն տարիներ շարունակ քննարկվող խնդրի լուծումը, դա տարածքային համաչափ զարգացման ապահովումն է ի վերջո, Երևանի լիցքաթափումը կարող է դառնալ դրա քայլերից մեկը, օրինակների հետևից դարձան հելու հերում պետք չի գնալ, մեր հարևան Վրաստանի Հանրապետությունը այդ առումով շատ արագ հաջողություններ արձանագրեց, որտեղ սահմանադրական դատանը տեղափոխվեց Բաթումի եւ համենայն դեպս 1-2 ամիս առաջ Սահակաշվիլին հայտարարեց, որ վրացական խորհրդարանը այս տարվանից թե եկող տարվանից արդեն սկսելու է գործել Քութայիսիում, այսպես գուցե շատ պարզունակ քայլեր են, բայց ինչ է փոխում, դա փոխում է առաջին հերթին, եթե էլի խնդրին մոտենում ենք մշակութաբանորեն, վերաբերմունք մարզի բնակիչը, բայց ոչ քաղաքացու բնակչության տեղափոխում մի վայրից մյուս, գիտեք, հասկանալի է, բայց եկեք պատկերացնենք այսպիսի մի վիճակ, եթե ես կամայական օրինակ եմ բերում, Վանաձորում կամ նույն Գյումրիում գործի, ենթադրենք, ազգային ժողով կամ սահմանադրական դատանը, ոչ մի տեղ չգնա, գործարան ասեք համաձայն է, չէ, ես համաձայն եմ, բայց սա էլ է քայլ, սա առաջին հերթին մարդկանց մոտեցումների եւ հոգեբանության փոփոխությունը, Գյումրիի նման քաղաքում, Վանաձորի նման քաղաքում լրացուցիչ 50 կամ 100 աշխատատեղը, որը կստեղծվի ինչ-ինչ հիմնարկության տեղափոխումով, դա արդեն իսկ քայլ է վստահության եւ վերաբերմունքի փոփոխության ճանապարհին, որտեւ զուտ գործարանի կառուցումը դերևս տարածքային համաչափ զարգացում չի ենթադրում, այստեղ մոտեցումների փոփոխության խնդիր մենք ունենք եւ մարզերի բնակչության վստահության վերականգնման խնդիր, դա տարբերակներից մեկն է, ես համաձայն եմ ձեր հետ, դա տարբերակներից մեկն է բնակչությանը իր բնակավայրին, իր բնակատեղին կապելու, ամենևին պարտադիր չէ այսօր բուհերի գերկենտրոնացումը Երևանում։ Շատ բարի, շնորհակալություն։ Եվ վերջինը, Տիկին Կոյումջան, մարտահարմարի վերջնական արդյունքները կտան վերջնական սոցիալական պատկերը։ Մարտահարմարի վերջնական արդյունքները բնականաբար պիտի տան բավական լայնածավալ տեղեկատվություն, ինչը որ մենք ծրագրավորել էինք, որ պիտի ստանանք, եւ դա
այնքանով կարևոր կլինի, որ ոչ միայն կստանանք անձանց սոցիալ-ժողովրդագրական որոշ հիմնական բնութագրիչներ, ասենք զբաղվածության, չգիտեմ, կրթական մակարդակի, ամուսնական վիճակի մասին, այլ նաև կտան նրանց ուրեմն բնակարանով ապահովվածության, կենցաղային պայմանների, ասենք թե ջրամատակարարման կամ ջերուցման խնդիրների առկայությունը, ասենք բնակարանային կարողությունների, ասենք գյուղատնտեսությամբ զբաղվելու վերաբերյալ, ասենք հարցադրումներ, որոնք շատ կարևոր են ուրեմն բնակչության կենցաղը և սոցիալ-ժողովրդական իրավիճակները պատկերացնում։ Այդ թվում ենթադրում են, որ կլինի այն ընտանիքները, որոնցից մարդիկ կան դրսում աշխատող։ Կարծեմ այդպեսի հարցերը բացակայողների վերաբերյալ ևս մենք կունենանք տեղեկատվություն, այո։ Շնորհակալություն, ունեք բան ավել ասելու, որ չէ, շատ կարճ ես ուղղակի ասեմ, ընդամենը մենք պետք է մարդահամարը ընդունենք որպես չափազանց կարևոր գործիք և մարդահամարը ինքը ֆոն է և դաշտ է ապահովում են հսկայածավալ աշխատանքի, որը պետք է լինի սրանից հետո։ Շնորհակալություն, այսքանը։ Հարցազրույցում այսօր ազգային վիճակագրական ծառայության մարտահարմարի և ժողովրդագրության բաժնի պետ Կարինե Կույումջյանն էր և ազգագրագետ Մխիթար Գաբրելյանը։ Աջակցություն։